ulemen oros sksem norit jamatsuitsov tsezasem jerm jerm barevnes jerm bari luise tses hagtakanor tses amenabartser dramadrutyun tses ais verchapes arevi es paitsor shogera noypes tses kanivor esor Օրը մի տեսակ արևոտա ու շատ-շատ լավնա, վերջապես ոնց հասկանում եմ եղանակը բացվելա, ամպմաքուր, սիրուն, ուզում եմ առավոտ բարելույսով նորիցիանամ ծաղկանոցովս, իմ էրեկվա կատարած աշխատանքով, մակրությունով, են որ համաչկ շոյողա, համել պետքական գործեր, մի խոսքով, ռոպերոպե սպասում եմ երփապիոնը սպացվելու, յոտուտ կոկոմ արդեն տեսնում եմ, հիմա արդեն գնամ տուն ու ճիշտ հասկացակ, ես նորից մենակ եմ, Հեքսը գնացել ատատի գիտուն, ուրեմ գիշերը լավ թուրտ էր, մեր բաքսին դեր վարումա, տեղ մածուն եմ մերել, հեսակը տեղավորեմ, ստեղել սրանդան ճատ եմ արդեն, որով հետև հետ չէի ուզի, որ մայիսից է բաքսի վարեի զուտ ընտանեկան բյուջեն խնայելու համար, եթե անկեղծ, ահա, այ հիմա արդեն դեմքով եմ ձեզ ասում բարի լույսը ու ինչպես տեսնում եք, քանի դեռ Ալեքսը տանը չէր, ես այսպես ասաց, պարապ չմնացի, մեր լորեցիների բարբարով ասաց, հասկացավոր էլի ուշ են գալու, մի գուցե գնամ ես բերեմ, դեր մամայի տանն էին, մաքրությունով էին ստաղված, ես են ասեցի, պահը չգործնեմ, ես էլ ինձանով ստաղվեմ, հետո հաստանամ, ինչ եմ անվելում, ուրեմ նեսոր սուրջս, իմա ես սիրնու աչկին հաճելի պաժակներով եմ վայելելու, դե ինչ, ես դնեմ իմ սուրջը, դուք էլ դրեք ձերը, սուրջի սամանի տեղը փոխել եմ, որով հետև բաժակներն էլ եմ տեղավորել դարակում, մորացացրից տամ, ես ավորվա ընթացքում կհիշեմ ծույց կտամ, էլ հիմի չեմ ուզում տեսախըցիկը անջատեմ ու ծույց տամ, վայելելու եմ սուրջս, իմ նոր բաժակներով ու բնականա, առաջինը մամայիս հետ է ուզում խմենք, ես բաժակներով, հիմա տեսնեմ, եթե կգան, կվայելենք, եթե չէ, ունեմ տենց բնավորություն, որ օրինակ տվյալ բանակ ուզենամ, առաջինը մամայիս հետ օգտվեմ, կամ ամուսնու հետ, կամ վերջ էլի, տենց նախասիրություններ ունեմ, ամենահետաքրքիրն է դա, բայց ունեմ, հիմա մինչ կեպվի սուրջս, մածունը մի հատ սապլա անդնեն,
հետո կարողանամ գործերը ստանեմ։ Տեսնեմ ինչ եմ անելու, ինչով եմ զբաղվելու։ Այսօր ձուկ ունեմ, երևի ձուկ կպատրաստեմ։ Մածունը տեղավորեցի, մինչև սուրճը սխմեմ, մազերս մի քիչ կհավցնեն, կչորանան, ու այն ինչով էր լավ է սկերացին այն հարթեցումը, որ էլ հմի չեմ գնա հասնեմ վարսահարդարի մոտ, սենով մի երկու անգամ վրայից կտանեմ, կբերեմ, ու մազերս ուղիղ կլնեմ, տեսեք արդեն իսկ ա ուղիղ, դե ես չոլկիզ մասը եկել աստեղ, արդեն բնականաբար պետք ա ծրվի, չգիտեմ, որոշել եմ, որ չոլկա չունենամ, տեսնեմ կհամակերպվեմ առանց չոլկի, թե չէ, ճիշտն ասած չոլկով ինձ ավելի ա սազում, քան առանց չոլկա, բայց թե ամար եղանակը շոգ, ստեղ արդիկ կալիս են, քոր կաղըմ, մեր նոր վագարդարով ասար, ահա, էպվեց իմ առավոտյան սուրճը, վստահ եմ, ձերն էլ եպվեց, ինչ անցնենք սուրճ վայելելուն, ոյ չուզեցա մի տեսակ դուս գնամ, ուզում եմ սուրճը սխմեմ, սկզբից մազերով զբաղվեմ, հետո հոնքերով, այսօր ուզում եմ մի քիչ ինձանով զբաղվեմ, քանի որ այնչա նշանակը երեկոյան կողմ ամեն ինչ անել դնել, այսօր ընդամենը մի հատ փոշի ունեմ վերցնելու, աղցանուն եմ պատրաստած, գազարով աղցանի մասին ախոսքը, հետը ինչ-որ մի բան էլ կպատրաստեմ, կամ կարտոֆիլ կխաշեմ, կամ ուրեմն փլավ կեփեմ, հետը ոպեների հարցամ, երեկոյան կողմել ձուկ, որպես նախաճաշ էլ չեմ մտածի, որովհետև Ալեքսը մամայի տաննա, ընդեղ իրանք իրանց տեսած կլնեն տատու թոր, սենց ասեմ, չգիտեմ դուք էլ եք իմ նման թիթիս, բայց սիրում եմ սենց հետաքրքիր բաներ, ուրեմ Facebook-ով սթորի է դրել, Instagram-ով նույնպես, ու թե ինչքան հետաքրքիր SMS-ներ ստացամ, բանից պարզվեց, գրել էի սթորիի բաժնում, գրել էի, ոնց էի գրել, ասեք, որ հյուրահատուկ են, ուրեմն բաժանորդներից ես Սյուզին գրել էր, ոչ միայն հյուրահատուկ են, այլև ճաշակով են, մի ուրիշ բաժանորդ էլ գրել էր, որ պաստորեն դուք էլ եք թիթիս բաների սիրահար, այո, մեղքս ինչ թաքցնեմ, ոչ թե սիրահար եմ, շատ սիրահար եմ, ուղղակի մեկ-մեկ հերթը դրանց չի հասնում, որ քո ուզած ամեն ինչը տեղը տեղին անես,
Անգամ բարակ ու նուրբը նախորդ բաժակների համեմատ բավականին տարբերությունը զգացի։ Ուղղակի մի քիչ անսովոր է։ Իրա ես, ոնց ասեմ, բերանի մասը լայնոտ, աննեղոտ էր։ Այս լայնոտ է իմ համար մի քիչ անսովոր է, բայց հաճելի է, լավ ախնվում, հաճույքով ախնվում, ինքը շատ նուրբ է ու շատ լավ է։ Այս աղալակ սուրճս խմեմ, մազերս ուղեմ, քանի շատ չի չորացել, մի քիչ սանր կսել եմ և նույննա պետք ա, մտացում եմ, եթե թողեմ էլ այս ցևի կչորանա, էլի վատ չի, կերածին է իրա գործը տեղը տեղին արելա։ Այն անգամ, որ գնացել էի ներկելու, վարսահար դարես, ասմա էլի կամես, ասմա եմ պատկերացրու, որ հա, սենց նայմա տեմքիս ու ասմա անկեղծ եմ ասում, զարմացած եմ, ասմա եմ ընչի, ասմա որովհետև բաքու են ալիքները և այլն և այլն, ասմա եմ դե պատկերացրու, որ էս պահին, այս հենց ուղիղ հանգիստ, առանց ոչ մի նաչուսի, առանց ոչ մի բանի, հլավոր մինչև երև ամբողջ ամառ սենց էլ կուզեմ, այն հետոն արդեն տեսնենք, տեսնենք։ Բայց ոնց հասկացա, առակ սառելու հատկություն ունի այս բաժակի մեծ սուրճը, բաժակը սենց պահես ու ծիտը դեմքով դեպի քեզ, հետաքրքիր ա ու հաճելի։ Համենայն դեպս իմ համար մտածում եմ, մարդիկ էլ ձտնեն չէ, կասեն մեծ մարդա կամ լորեցիները ոնց են ասում, եկհակնիկ, հա, տենց կասեն, խեցքը տվել ա, բայց ինչքան նմանատիպ բաներ սիրես, ինչքան հոգով հաստատ ճահել ես, ու ավելի վերջ էլ իմ մեջիտ կյանք կա, տվյալ իրավիճակը ես տենց եմ ներկայացնում ու պարզաբանում ու մտածում ու մեկնաբանում, այնպես որ սիրելիներս, ես առայժմ տեսախցիկս անջատ եմ, մի հատ մազերս չորացնեմ, համգույն նահետաքրքիր, տեսնեմ ինչքան պետք ա բացվի, երևի ես գույն կդառնա, համել ուզում եմ, որ ուղիղ լինի ու հաճելի։ Իմ շատ սիրելի բաժանորդներին ասում եմ բարի օր, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում և այս անգամ ձեր հետ միասին պատրաստելու ենք համով, հոտով, վիտամիններով բավականաչափ հարուստ ամենաարագ պատրաստվող աղցաններից մեկը։ Աղցանը կազմված է լինելու երկու բաղադրիչից՝ գազար և ոլոր։ Ոլորը ցանկալի է օգտագործել սառեցված վիճակում։ Ինչու սառեցված, որովհետև բոլորս էլ գիտենք, որ սառեցված բանջարեղենի մեջ օգտակար նյութերն ավելի շատ է մնում, ավելի լավ են մնում, և պլյուս դրան սառեցված ոլորը իրեն անուշ կանաչ գեղեցիկ գույնը երբևիցե չի փոխում, մտածում եմ ասելու եք, իսկ չի լինի պահածոյացված ոլորով,
Իհարկե կլինի, բայց նորից եմ ասում, ես խորհուրդ կտամ սառեցված ոլորով պատրաստեք, քանի որ գիտեմ մեր հայ տանտիկն այդ շնորհալի են շատ սառցախցիկում, ամեն ինչ էլ կարողանում են պահեն, օգտագործեն և պետքի դեպքում վայել են։ Մի խոսքով, շատ չենք երկարացնում, անցնենք բաղադրատոմսի բուն պատրաստմանը, որպեսի տեսանյութը շատ չերկարի, ես այստեղ արդեն ուրեմն տեսնում եք, որ քերածում եմ գազար, քերել եմ քերիչի, ուրեմն խոշոր անցքերով, քերված գազարը կազմում եմ 700 գրամ, այստեղ հստակ բաղադրատոմս չկա, կարող եք պատրաստել աչկաչափով, ես ուղղակի խանութից գնել էի մի քանի գազար, որը կազմեց ուղիղ 700 գրամ, այդ իսկ պատճառով նշում եմ, թե մոտ ինչքան գազար կա քերված։ Հիմա ցանկալի է, որ տեղափոխենք մի այնպիսի տարայի մեջ, որ ինքը շատ բարձր չլինի, լայնոտ չլինի, որպեսի գազարը կարողանա ճիշտ շոգե խաշվի։ Ինչ ենք ավելացնելու, բնականաբար աղենք ավելացնելու, համայն բալանսը տեղը պահելու համար, ուրեմն ավելացնելու ենք շաքարավազ, մտածում եմ կհարցնեք, իսկ մի գուցե քաղցր չի լինի, ես էլ կասեմ, որ ոչ, որովհետև երբ որ պատրաստեք, դուք էլ իմ հետ լրիվ կհամաձայնեք, ու ավելացնում ենք սև պղպեղ, մոտավոր կես թեյի գդալի չափով, սա է այսպես, ինչ ենք ավելացնելու, ավելացնում ենք կարմիր պղպեղ, սիրելիներս, համարյա թե մի ճաշի գդալի չափով, պղպեղն էլ կդնենք մի կողմ, ավելացնելու ենք մոտավոր 40-ից 50 միլիլիտր ջուր, այնուհետև խնձորի քացախ 9%, 1 լավ լիքը ճաշի գդալ, համարյա թե բոլոր բաղադրիչները պատրաստ են, ինչ որ պետք էր ավելացնենք գազարին, և ինչ ենք անելու, գազարը տեղափոխենք գազաճախին, մինչև արդեն պատրաստ լինի։ Ինչպես ենք հասկանալու, որ մեր մոտ գազարը պատրաստ է, բնականաբար երբ ջուրը ամբողջությամբ ցամաքի, հենց այդ դեպքում է մեր գազարը կհամարվի պատրաստ։ Հիմա մի հատ լավ այսպես կխառնենք, որպիսի ցանկացած համեմունքը լավ հավասարաչափ համեմվի, այսպես, մի 3 րոպե, նույնիսկ 3 րոպեն էլ է շատ լինելու, մինչև գազարը հասցնի թեթևակի թուլանը։ Մինչ գազարը
կպատրաստվի գազօջախին, այստեղ իմ մոտ աշխատանքային սեղանին կտեսնեք սող, ես վերցրել եմ ես գլուխ, դուք կարող եք օգտագործել փոքրիկ գլուխ, սող, մտածում եմ կհարցնեք, կասեք չենք մարինացնելու, ոչ, երբևիցե չենք մարինացնելու, կտրտելու ենք հնարավորինս մանր, բավականին մանր, այսպես, կտրտվեց բավականաչափ մանր, և բնականաբար գազարի հետ ինչ կսազի, եթե ոչ, համեմ, նորից կտրտելու ենք մանր, այսպես, խնդրեմ, սա էլ կանաչին բավականին արագ, հեշտ, մատչելի և ամենակարևորը համեղների շարքին պատկանող աղցաններից մեկն եմ ձեզ առաջարկում, որ վստահեմ դուր կգա ձեզնից շատ շատերին, իսկ ովքեր որ պատրաստել են, վստահեմ կհամաձայնեն ինձ հետ, որ բավականաչափ համեղ աղցանը, այստեղ տեսակ չէ, որ սողն ու կանաչին խառնեցի իրար, և այստեղ արդեն փոքրինչ էլ աղ եմ լցնելու, ու ստացվեց, որ սողը համեմեցի այ հենց այս տեսքով, սիրելիներս, հիմա կթողեմ հենց այսպես էլ համենվի, գազարն էլ պատրաստվի, և վերջնական տեսքը բնականաբար ցույց կտամ ձեզ։ Որոշակի ժամանակ անց արդեն, երբ գազարը և պատրաստա և հասցրեց հովանա, տեսեք ինչպիսի տեսք ունի, ինքը ընդհանրապես չի փխրվել, տեսքից չի ընկել, ինչ ենք անում, բնականաբար ավելացնում ենք կանաչին սոխը, առաջին հերթին մի հատ լավ, այսպես կտարածեմ, կավելացնեմ բուսայուղ, 4-5 ճաշի գթալի չափը, լրիվ բավականա, եթե նկատեցիք, ես եպեցի գազարը առանց որևից է բուսայուղի, ու արդեն կավելացնենք նաև կոնսերվացրած ոլորը կամ սառեցված ոլորը, որն ունեք ձեր ձեռքի տակ, լավ կխառնենք, և մեր համով հոտով ախորժելի աղցանը կհամարենք պատրաստ, խնդրեմ, տեսեք ինչքան ինքը ախորժելի, արագ պատրաստվող, վիտամիններով հարուստ, թեթև ամենակարևորը, աչքին հաճելի տեսքով աղցանա, որ վստահեմ դուր կգա ձեզնից շատ շատերին, այնպես որ պատրաստեք, վայելեք, ունեցեք ձեր խոհանոցային բաղադրատոմսերի շարքում։ Գնացի մամա։ Ուր ես գնա։ Գնում եմ տեղ սամակատ շերում, հաճոմ։ Սամակատ։ Գնացի, հա։ Տեղ լարի շոր ուղել է շորերը։
Շալվացի ու բարձացրու։ Չէ պտել փորձի կոճկես։ Գլխարկը շորիտ կապի շոնը քաշի։ Ականջդ իմ առնեմ ջոմ։ Չէ պտել կոճկի։ Կոճկեցի։ Չես կարում։ Չէ։ Վեր օգնեմ։ Մի ձեռքով դու ես պահի, սենց պահի։ Վեր։ Սպասի։ Մինամ դամաժնիկով, թե կոշիկներով։ Թե քաշի։ Տեսնեմ սիրուն ես։ Կոշիկներ, ժիլետը դքաշի, տակից էլ դզի, իմ շորն էլ բեր, ես էլ հակնեմ, որ ծուրտա։ Ինչ որ ծուրտ չկա։ Բա ես մրսում եմ է։ Ուրա։ Հրեն ընտեղա։ Որ շոր է։ Ժիլետըս։ Սգուշ սոնցիկին։ Դե հակցրա կոշիկներս ու շատ հա։ Կարող ես մայթը մենք քշելու, չէ՞ ասես։ Հա, ես գնում եմ այն քշելու։ Ասա մամա, կոպեկ վերցնեմ, գնամ վազելով գնամ բախվաղա կառնեմ ու կամալի։ Բախվաղակ։ Ոյ, մարուսնի էի ուզել։ Չտես մարուսնի։ Ալեքսյան ծուրտ չի։ Չէ, ես ակամ ծուրտ չի, ես գնամ առնեմ կամ։ Ուրիշ բան առնենք։ Բախվաղակի փոխարեն։ Ինչ։ Ուրիշ մի բան, պաստաղակ, որ շոքրնի, ինդով կարը։ Մամա, հիմա եմ ուզում արնեմ, արի գնա գիկա այդ պախվողը կարդեմ։ Դե պորտմանս բեր, ըտեղ չի։ Հառա։ Այն դեղ եմ դրել, հենա։ Ստեղ մենք դասերով ենք սպաղվել, ու որ իմ տղեն ինձ չի ջղայնացել։ Չէ, մի, ես քեզ ասել եմ դու իմ պորտմանի մեջ չմտնես, դիտեղ է այդ կոպեկը։ Պես պորտմանս։ Այդ թենց, դու էլ իմ պորտմանը չբացես։ Մամա, ոչ տենց ակցրա, ես դամաշնիկով չեմ կարնում։ Չէ, բեր ես անգամ դամաշնիկով քշի, գնացինք։ Յա, բայց ես ոնց եմ դամաշնիկով քշերում, ես կոշտեղ եմ։ Ուրիշ անգամ ոնց ես քշում, գնա։ Ես համ ես պասի ենգայք մատի աղեն։ Սամակատը դվեր կա։ Հիմա ծոր չի մամա, հիմա ավերը չի գնա մարոս ուներ աղեն։ Հիմա չի գնա։ Այ ինչ լավ տաք հոտպես։ Արի հետ արի, հետ արի, այ ալեքս, հետ արի, դե հետ արի, որ կոպեկը տանես, մի տենց հարա։ Պճանը մա այդ։ Մի ատ թատիկով։ Հուրակով կոպեկը։ Չխկ։ Չխկ։ Օպա։ Դե ուր է կոպեկը։ Դե մի հատ էլ ներքև գնա ու արի կոպեկը վեր կալ գնախանութ։ Ու ջեբիսա։ Իմ ջեբինա։ Իմ գրպանը մա։
Ինչի ներքև մի հատ քշի ու արի գնանք։ Ո՞ր գնանք։ Խանութ։ Գնացի։ Գնա ներքև։ Այն տատիկի վառոտին ձեռ չտաս։ Մի թենց արա։ Տեքսի։ Մի քիչ էլի չի։ Գնա։ Գալիս եմ, ածի ջան։ Քշի, հանգիստ քշի։ Սել մազերս, որ հասցրի չորացնեմ, հոնքերս, ու հիմա գնանք, դենամ Ալեքսի ինչ է ուզում խանութից։ Ուրեմն դուրս եկանք սամակատ քշելու, մեր սամակատը վերջնականապես փչացավ, բայց մտածում եմ դրա լուծումը կգտնվի, ինձ թվում է այն վերևի մասում, որ շուրուպ դնենք, ինքը հլավոր կաշխատի, բայց ով կդնի, այդա մեծ հարց է։ Ստեղ ունեինք մեքենաների կետ, որ մարդիկ կարիս են, օգտվում են, գնացի, ցույց տվեցի, են էլ ասեցին, որ չի լինի, ու սենց Ալեքսը դուխը կոտրած է կավտուն, մամասմա իմ սամակատը փչացավ, բա ես ինչ եմ քշելու, ու փակվել ասենյակում, իրա համար, իրա հեռախոսով ապրպտում, ուղակի ինչ եմ սենց չողում, են որ Ալեքսը սենց մի շնչով երկար հակաճառելուց հետո զբաղվեցինք իրան համապատասխան իրադասերով, փայլուն կատարեց իմ հանձնարարած առաջադրանքը, այն որ սենց ժպիտը փայլը մաչ է դեմքիս, իրոք ինձ ճանաչողները կհասկանան, որ ես լավ լիարժեք գոհ եմ ես օրվա օրից, ու քանի որ վաղը գնալու եմ Վանաձոր, համ իմ գործերով, համ էլ մի հատ ուրիշ գործով, որոշեցի, ես սիրուն թփիմոտից մի հատ տեսահոլովակ նկարահանեմ, տեղադրեմ երկու էջումս, համ Անահիտ խոհանոցում, համ ես էջում, այ հենց նորենա նկարահանեցի, վերջացրեցի, ասի մի հատ էլ ձեզ ասեմ, քանի որ ոնց են մարդիկ անցնում զարմացած նայում, դեռ չեն է սովորել, որ հա, ես պետք ա նստեմ, ես պետք ա նկարեմ, ես պետք ա քայլեմ, ես պետք ա նկարեմ, իրանց դեռ անսովոր ա շատ, բայց թե պահիտակ հետաքրքիր նայա, որ ես էլ եմ կաշկանդվում։ Մի խոսքով ժողովուրդ, վաղը իմ ինստագրամյան էջով ուղիղ եթեր եմ մտնելու, եթե ձեզ կհետաքրքրի, դուք էլ մտեք, Վանաձոր եմ գնալու, ընդեղ մի հատ խանութ կա, այդ խանութում եմ որոշել ուղիղ եթեր կազմակերպեմ, այնպես որ եթե ձեզ կհետաքրքրի, համեցեք իմ ինստագրամյան էջ,
Մազերիս եմ նայում, այս մասերից մի քիչ վառված մազեր եմ տեսնում, այդ թե կերածինը իր հետքը թողել է, ուրեմն գալու ժամանակ անձրև էր, վազելով եկանք, Ալեքսը վառոդը բաց է թողել, մի հատ փակեմ վառոդը, գնանք տուն, դեղ Ալեքսը իրա գործերով է զբաղված, ես էլ ասեցի չէ, որ ուզում եմ ձուկ տապակեմ, քանի որ սյոտկի սիգան ես տապակած եմ սիրում, լավաշի մեջ իմ համար իշխաններ ավելի համեղ, քան թե սիգան, այ հետաքրքիրա, որ ամուսինս ստեղ լներ, ինքը ինչ կարծիքի կլներ, եկանք տուն, ինչ անենք, ինչ ես անեմ Ալեքս, նստած ես, երևակայ, այի ձուկ տապակենք, Ստասի, այդ աղթի մեջ դիր, այդ տխրակը։ Հոն ես կարակ ես տել։ Հա։ Հա։ Հա դամաշնիքները զուր ավազի հարկին։ Չը ստես միջով ծուկով, միջով կարաց տել։ Հա, դեվազի հարկին։ Հա։ Ստեղ համելած սիգունեի։ Հաս ես հակել էլի Ալեքս դամաշնիքները տղաճը։ Բա այսօր մեկ ձուկը։ Հասա ձուկ ենք տապակելու։ Դուր եք պակարտել։ Տապակելու։ Դուր ես դստեմերի։ Սպասի հա սրտիկս։ Սպասի, էլի ենք պանդեցնելու, մի հոպ ենք տղղթին եմ, երեխը։ Հետքան շատ ես սիրեմ դու ձուկ Ալեքս, հա։ Սպասի, տեղ չի, սպասի։ Սեսա մի չել սալեցնենք, աղորը։ Դուր ես ենց տեղերի։ Մի ռոպե ես հասկանամ, հա Ալեքս։ Ես քարտեմ։ Սպասի։ Սպասի Ալեքս։ Շո, Ալեքս ջան։ Խառնի, բայց չթափես։ Սիրոն, խառնի, չթափես։ Խառնում ես։ Ես կգտեմ ձուկը, բայց ես կարող։ Սպասի, մի ռոպե, սպասի։ Մի ռոպե, սրտիկ։ Ես կարող ձուկը տվել, սպասի։ Ես գիտեմ, որ դու կարաս։ Դու իմ ամենա խելոքն ես է, ախաս։ Շոշո հենիքա։ Բարի։ Այու կուտա, հեմ եմ պետա չիտ ձուկիտ։ Դիս, կամանց,
Տենց որ թափես, սախտունը ալուրի մեջ կկորչի, տենց կտնի բա։ Էլի դիս։ Դիս։ Ապրիլ բալեն, դե պտտի հմի ալուրի մեջ։ Այդ տենց։ Չէ, լավ չի։ Սենց բրնի, սենց տպտպացրու, ամեն կողմից որ ալուր է տրնի, այս է։ Համի մյուսը դու մենակով արա։ Մյուսը վերկար դու մենակով արա։ Վերկար, քաշի։ Դիր ալուրի մեջ, թե պտտի, դիր, պտտի։ Ալեքս, տես, նայ։ Այս ենց երկու կոմից ալուրոտ են կանել։ Անում ես։ Դե ալի, թող եք։ Պտտի, մի հատել, մի հատել, ապրես։ Շատ ապրես։ Համի մյուսը։ Սին ու մեջինը դու վեր կալ, հա, դրանք թող։ Սին ու մեջին։ Հա, պտտի։ Նորից։ Շատ ապրես։ Դե գնալը բացվի ու սրպետ։ Մեր կարևոր միսյան կատարեց պարոնը։ Հագի չուզը դու լվացվի։ Սրպվի, սրպիշ նտեղա։ Հես։ Հրային կախացը։ Ել ձեր չտաստե։ Սկեցուկը։ Չէ, ձեր թտակա, ես չեմ թողա արդեն։ Լատենան լավ ես լվացվա։ Հա։ Ինչ մեն քան լավ հավես ուտապակ դումա տեղը տեղին։ Ինչ ես անում ալը։ Կապետ է վերցնում։ Ու ասեք, որ տապակացիկից համովը չկա, իմ համար եթե սիկ դա մենակ տապակաց, էպացի ճիշտն ասատ չեմ սիրում, լավաշի մեջ էլ, տենց այդքան շատ դուրս չեկավ, այի իշխանը շատ համովը, լավաշի մեջ, արտակարգա իշխանը։ Մի խոսքով սիրելիներս, հլավոր այսպիսի գործողություններ ունեցան կորվա մեջ, հիմա էլ տապակեմ, հետո կասեմ էլ ինչ ենք անելու։ Ուրեմն այս արդեն մայրամուտա։ Մեր ընթրիքն ենք պատրաստում, տեսակ Ալեքսի հետ ձուկ տապակեցինք, ստեղ այս համով կամ ֆոտն եմ բերել, շպանկա, ոչ թե վիշնյա կամ կերաս, այլև շպանկա, ինքը շատ անուշաբույր գույր ունի, այս իմ տապակած սիգը, այն որ համեղությունների շարքին է պատկանում, շատ համեղա։ Ես էլ որոշել եմ կարտոֆիլով մատուցեմ, ընդեղ թարխուն, դե ձկան հետ ինչ կսազի, տենց էլ կմատուցեմ, ու մինչև ես ընթացքը տապակվում էր և այլն և այլն, ես հոտարապ չէի նստելու, գնացի ծաղկի խանութ, վարդի թփեր գնեցի, ու նորից վարդերը շատացրեցի։ Այս իրագույնից
կտեսնեք, որ սպիտակա, տեսնենք որքանով է լնելու, որքանով է բռնելու, սենց ասած, սրանք են նախորդներն են, այս մեկը հաստատա բռնել, նրանք դեռ չգիտեմ, մեկնել ես է, բայց թե հուսամ բռնելու է, ու մեկ էլ այստեղ եմ, ուրեմն ցանել, տնկել, ավելի ճիշտ, հեսա, էլի կարմիր ու սպիտակ, հեսա, սա կգնի սպիտակը, տես սրանք ալ կարմիր են, գիտեմ, մի թուպել են կոմը, մինչև արդեն, իսկ են մյուս կոմըն ոչ մի բան չեմ ցանել, մի անցած տարի լոբի էի ցանում, կարտոշկա, այս տարի որոշեցի կտրուկ չցանեմ, քանի որ ամուսինս արգել է, ասում է պետք չի, իզուր չարչարանքն է մնում, մեկա շուկայում ամեն ինչ էլ կա, ավելի էժան ու ավելի հարմար տարբերակով, մի խոսքով, հլավոր բակիցս գոհ եմ, ընդեղ խանութը աչքովս ընկավ նաև գլադիոլս, բայց որ ճիշտն ասեմ, ոչ մի անգամ ցանած չեմ, ու չգիտեմ, կաճի, չի աճի, դրա համար մի տեսակ չռիսկավորվեցի, սա իմ են օրանջ վարդնա, են որ եսակը ծաղկի կտեսնեք, ես էլ իմ մաքուր սիրունիկ ծաղկանոց, մի խոսքով, բահս վերցնեմ, ույ, հուսամ որ եթե անձրև կգա, կգա, եթե չի գա, բնականաբար ջրելու ենք, որպեսզի արդյունքը գոհացնող լինի, լավ լինի, ճիշտ լինի, չգիտեմ, մի խոսքով, հացուտենք, ուզում եմ մի հատ էլ մազերս նայեմ, ոնց որ լավաված չի, ու տեսնեմ էլ ինչ եմ անում։